Արգելի նախագահություն, արգելի պատգամավորներ, ես միշտ գերադասել եմ բանավորի ելույթ ունենալ, սակայն աշվի առնելով, որ ավելի քան 20 տարի խորհրդարանին անբույնից ելույթ չեմ ունեցել, ինչպես նաև որպես հարգանքի դրսևորում մեր պետականության ու ազգային ժողովի հանդեպ, որոշեցի այս առիթով հանդես գալ գրավոր տեքստով. Ես այս շենքում առաջին անգամ պաշտոնավարել եմ ուղիղ 37 տարի առաջ։ Այստեղից է նաև սկսվել իմ հետագա գործունեությունը Գերագույն խորհրդի պատգամավորի ու փոխնախագահի, Հայաստանի Հանրապետության փոխնախագահի, վարչապետի, Սահմանադրական դատարանի անդամի ու նախագահի պաշտոններում։ Այս հաստատության հետ են կապված ոչ միայն անձամբիմ, այլև մեր երկրի ճակատագրին առնչվող բախտորոշ իրադարձություններ։ Ես մոտեցա այս ամբիոնին չմարող զգացողությունների այդ բեռն ուսած ու առավել մեծ պատասխանատվությամբ, քանի որ ներկա հանգրվանում մեր երկրի կայուն զարգացման ապագան մեծապես պայմանավորված է նրանով, թե որքանով մեզ բոլորիս ձեզ հետ միասին կհաջողվի առավել ամրապնդել երկրի իրավական անվտանգությունը, անձի սոցիալական վարքագծում, քաղաքական համակարգում և հանրային իշխանության մակարդակում արմատավորել իրավունքի գերակայության սկզբունքը, հաղթահարել քաղաքական, տնտեսական ու վարչական ներուժի սերտ աճումը և հասնել իշխանությունների հստակ բաժանման ու հավասարակշռման, մարդկանց մեջ արմատավորել քաղաքացիական անհրաժեշտ որակներ, ամրապնդելով հավատը պետության և պետականության նկատմամբ, ժողովրդավարությունը, անդուրժողականությունն ու արդարությունը դարձնել քաղաքացիական հասարակության գոյության բնական միջավայրը, լուծել ոչ պակաս հրատապությամբ բազում այլ խնդիրներ։ Դրանց տարակերպ անդրադարձել եղել են մեր պետականության կայացման առաջին իսկ օրերից, սակայն համակարգային լուծումները դեռևս իրողություն չեն դարձել։ Երբ 2002-2003 և ապա 2013 թվականներին ես համաձայնեցի գլխավորել Սահմանադրական բարեփոխումների մասնագիտական հանձնաժողովները, նպատակը մեկն էր՝ օբյեկտիվորեն վերլուծել արկավիճակը և փորձել առաջադրել Սահմանադրի իրավական այնպիսի լուծումներ, որոնք հնարավորություն կտային մեր պետականության կայացման որակապես նոր նախադրյալներ ստեղծել։ Առաջին փորձը, կարծում եմ, հիմնականում քաղաքական դրդապատճառներով ձախողվեց և հետագայում այն որոշ առումով փոխարինվեց կիսալուծումներով։ Երկրորդի պարագայում ինձ համար մասնավորապես առանցքային նշանակություն էին ձեռք բերել այն հիմնախնդիրները, որոնք անմիջականորեն առնչվում էին ժամանակի քննությունը բռնելու ունակ նոր դատական իշխանության կայացմանը այս ոլորտում հանրային ու պետական մտածողության նոր որակի արմատավորմանը։ Միջազգային փորձը հուշում էր, որ օրինակ Միացյալ Նահանգներում Սահմանադրականության և պետության կայունության անկյունաքարերն են դարձել ներկուսակցական ժողովրդավարությունն ու դատական իշխանության անկախությունը, մեզանում նման որակների հասնելու համար մասնավորապես անհրաժեշտ էր ապահովել անցումը իշխանակենտրոն Սահմանադրական լուծումներից մարդակենտրոն լուծումների, որոնք կերաշխավոր էին մարդու հիմնական իրավունքների անմիջական գործողությունը, առանց որի իրավունքի գերակայության մասին խոսելը պարզապես իմաստազուրկ է, բացառել իշխանության գերկենտրոնացվածությունը և ամրագրել Սահմանադրաիրավական այնպիսի երաշխիքներ բոլոր երեք թևերի համար իշխանության, գործառույթ, ինստիտուտ, լիազորություն, շղթային ներդաշնակություն ու իշխանության մարմինների գործառութային հակակշռող և զսպող լիազորությունների հաշվեկշռվածությունն ապահովելու համար, իշխանության բոլոր ճյուղերի համար ապահովել անհրաժեշտ գործունակություն և գործառութային անկախություն, հաղթահարել դատական իշխանության գործառութային անհստակությունները, ապահովել անկախ ինքնուրույն և օրենքի արժև հաշվետու դատական իշխանության կայացումը, կարևորելով իշխանության այս ճյուղի ֆունկցիոնալ, ինստիտուցիոնալ, նյութական ու սոցիալական անկախության ամրապնդումը, ստեղծել երկրում սահմանադրականության դեֆիցիտի հաղթահարման ու կայուն զարգացման անհրաժեշտ սահմանադրաիրավական ու կառուցակարգային երաշխիքներ, ներդնելով սահմանադրական մշտադիտարկման համարժեք համակարգ։ Այս մոտեցումները բխում էին սահմանադրական զարգացումների միջազգային առաջադիմական միտումներից, դրանք պարզապես այլընտրանք չունեին և մեր խորին համոզմամբ համակարգային ամբողջականության մեջ դրանք կյանքի կոչելու հանրային պահանջը վաղուց հասունացել էր։
Ինչպես գիտեք, նոր փոփոխություններով սահմանադրության 7-րդ գլուխը, որը վերնագրված է դատարանները եւ բարձրագույն դատական խորհուրդը, սահմանադրության եզրափակիչ եւ անցումային դրույթների գլխի 209 հոդվածի 6-րդ մասի հիման վրա ուժի մեջ կմտնի նորընտիր հանրապետության նախագահի կողմից իր պաշտոնի ստացման օրը։ Վստահեցնում եմ ձեզ, որ մեր հանձնաժողովի շատ անդամների համար այդ գլխում ամրագրված լուծումները թերևս ավելի են կարևորվել, քան նույնիսկ կառավարման ձևի ընտրությունը, որը որոշ չափով առկա էր նաև քաղաքական բաղադրիչը։ Նոր որակի դատական իշխանություն ձևավորելու համար մենք լայնորեն ուսումնասիրել ենք միջազգային փորձը։ Մինչ հանձնաժողովի աշխատանքները սկսելը, ես մենագրություն եմ երապարակել դատական իշխանություն համակարգային գործակցության եվրոպական զարգացումների փորձից վերտարությամբ։ Դրանում համակողմանորեն վերլուծվել են եվրոպական ավելի քան 30 երկրներում վերջին տասնամյակներում դատական իշխանության զարգացման բնորոշ գծերն ու հիմնական միտումները։ Մեր առաջարկությամբ այդ թեման դարձել էր եվրոպական սահմանադրական դատարանների միջազգային խորհրդաժողովի հատուկ քննարկման առարկա։ Այդ հիմնախնդրին բազմից է անդրադարձել նաև դատական խորհուրդների եվրոպական ինտերակցիան գլխավոր ասամբլեա։ Ի դեպ, այս մարմնին առավել ակտիվ անդամակցություն պետք է բերի Հայաստանի Հանրապետությունը արդարադատության ոլորտում եվրոպական ինտեգրումը համարելով հետագա հաջողությունների կարևոր գրավականը։ Հաշվի առնելով հիշյալ ու մի շարք այլ միջազգային խորհրդաժողովների քննարկումների արդյունքները ու այս ոլորտում առկա միջազգային իրավական ակտերը, ամփոփելով Սոյն բաժնի համար պատասխանատու հանձնաժողովի անդամներ պարոնակ Ղազինյանի ու Մուրադյանի համակարգված ուսումնասիրությունների արդյունքները հանգեցինք հետևյալ հետևությունների, որ առաջին, Հայաստանում դատական իշխանությունը իր համակարգային ամբողջականության մեջ դերևս չունի անհրաժեշտ ու բավարար գործունակություն, ինչն իշխանության աշխուղի նկատմամբ հանրային վստահության դեֆիցիտի հիմնական պատճառն է։ Երկրորդ, դատական իշխանությունը էական դերակատարություն չունի իշխանության մյուս թևերին զսպելու ու հակակշռելու եւ իշխանությունների հավասարակշռությունը երաշխավորելու արդյունք։ Երրորդ, արկայն նյութական ու դատավարական իրավունքի լուրջ բացեր, որոնք մեծացնում են սուբյեկտիվ գործոնի դերը եւ անհամաչափ ընդլայնում դատական հայեցողության սահմանները, մեծացնելով կոռուպցիոն ռիսկերը։ Հաջորդը, անկատար են դատական իշխանության կազմավորման կառուցակարգային լուծումները, ինչը դատարանի մատչելիության եւ իրավունքի արդյունավետ պաշտպանության համարժեք նախադրյալներ չի ստեղծում։ Հաջորդը, չնայած սահմանադրական արդարադատության բնագավառում Հայաստանն արձանագրել է լուրջ առաջընթաց եւ ձեռք է բերել միջազգային մեծ հեղինակություն, ընդհուպ լինելով միակ արևելյան Եվրոպայի ու նախկին ԽՍՀՄ երկրներից, որ դարձել է 112 երկիր ընդգրկող սահմանադրական դատարանների համաշխարհային խորհրդաժողովի բյուրոյի անդամ ու բյուրոյի նախագահ 2012-14 թվականներին, այսուհանդերձ այս ոլորտում նույնպես սահմանադրական լուծումներն անկատար էին ու լուրջ վերանայումների անհրաժեշտություն ունեին։ Այս բոլորը հաշվի առնելով համակարգային ամբողջության մեջ առաջադրվեցին դատական իշխանության կազմավորման ու գործնեության սահմանադրեիրավական նոր մոտեցումներ։ Արգելի պատգամավորներ, ես չեմ ցանկանում ձեզ ծանրաբեռնել այս ոլորտում քննության առարկա դարձած ու արդեն իսկ սահմանադրորեն ամրագրված տարբեր լուծումները ներկայացնելով։ Պարզապես ցանկանում եմ շեշտել, որ դրանք կյանքի կոչելու համար բացառիկ պատասխանատվություն է դրված նաև այն սահմանադրական ինստիտուտի վրա, որի կազմավորմանը դուք այսօր ձեռնամուխեք եղել։ Գիտակցելով պատասխանատվության այդ աստիճանը եւ մեր երկրի համար որակապես նոր դատական իշխանություն ձևավորելու անհրաժեշտությունը, ես տվել եմ իմ համաձայնությունը մասնակիցը լինել այդ առաքելության իրականացման գործին։ Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 173-րդ հոդվածով սահմանված է, որ բարձրագույն դատական խորհուրդը նանկախ պետական մարմին է, որը երաշխավորում է դատարանների ու դատավորների անկախությունը։ Այս գործառույթն իրականացնելու համար խորհուրդը օգտված է լայն լիազորություններով դատավորների ընտրության, նշանակման, առաջխաղացման, որակի գնահատման, կարգապահական պատասխանատվության ենթարկելու, լիազորությունների դադարեցման, դատական իշխանության նյութական ու սոցիալական անկախության երաշխավորման ու բազմաթիվ այլ հարցերում։ Ընդհանուր առմամբ, Հայաստանի Հանրապետության դատական օրենսգիր սահմանադրական օրենքի 89-րդ հոդվածի առաջին մասով ամրագրված է,
որ բարձրագույն դատական խորհրդի միմյանց փոխլրացնող թվով 45 լիազորություն է արկա։ Նրանք առնչվում են նաև ազգային ժողովի գործառույթներին վճարաբեկ դատարանի ձևավորման մասով։ Բոլոր այդ լիազորությունների արդյունավետ իրականացումը անհրաժեշտ երաշխիքներ կստեղծի դատական իշխանության նկատմամբ վստահություն նեապես բարձրացնելու, կոռուպցիոն ռիսկերը հաղթարելու, մեր երկրի կայուն զարգացմանն անհրաժեշտ նպաստ բերելու գործում։ Օգտվելով ընձեռված հնարավորությունից, ես ցանկանում եմ դիմել նաև մեր բոլոր դատավորներին, ականջալուր լինել ժամանակի նոր պահանջներին։ Ընտրվելու դեպքում ես և իմ բոլոր գործընկերներն անելու ենք ամեն հնարավորը երաշխավորելու ձեր անկախությունը ու միաժամանակ համարժեք պատասխանատվությունն օրենքի առջև։ Իրողությունն այն է, որ հանրային գիտակցության տեսանկյունից արդարության պակասը դարձել է երկրի առաջընթացը խոչընդոտող գործոն։ Այդ մասին բազմաթիվ ելույթներ են հնչել նաև այս ամբյոնից։ Մասնավորապես մտահոգիչ է համարվել և այն իրողությունը, երբ օրինակ մարդու իրավունքների Եվրոպական դատարանը մեր երաստիճան դատական համակարգի բարձրագույն օղակին 1 կոնկրետ գործով համարել է իրավունքների պաշտպանության ոչ արդյունավետ ացան։ Դա այն դեպքում, երբ սահմանադրությամբ հենց այդ օղակը պետք է վերացնի մարդու իրավունքների ու ազատությունների հիմնարար խախտումները։ Ցանկանում եմ հիշեցնել, որ Հայաստանի Հանրապետության սահմանադրական բարեփոխումների հայեցակարգի բնաբանն է դարձել 1789 թվականի օգոստոսի 16-ին ընդունած մարդու և քաղաքացու իրավունքների ֆրանսիական հռչակագրի այն դրույթը, որում ասվում է. «Յուրաքանչյուր հասարակություն, որտեղ ապահովված չէ իրավունքների երաշխավորումը և հաստատված չէ իշխանությունների բաժանումը, ընդհանրապես չունի սահմանադրություն»։ Այս առանցքային խնդիրների լուծման և երկրում սահմանադրականության անհրաժեշտ ու բավարար մակարդակի ապահովման գործում բացառիկ է դատարանների ու դատավորների դերակատարությունն ու նաև պատասխանատվությունը։ Սահմանադրական նոր լուծումներն անհրաժեշտ ու բավարար երաշխիքներ ստեղծել են այս ուղղությամբ հաջողություններ արձանագրելու համար։ Դրանում հատկապես մեծ դերակատարություն է վերապահված թվով շուրջ 250 դատավորների, որոնց պատասխանատվությունն ավելի պակաս չէ, քան սահմանը պահող զինվորներինը։ Այսօր մեր երկրի ու ողջ ժողովրդի արժանապատիվ ապագան է մեծապես պայմանավորված այդ 250 անհատների մասնագիտական ու մարդկային որակներով, պարտքի պատասխանատվության ու արժանապատվության խոր զգացումով, այն գիտակցության արմատավորմամբ, որ դատավորի հայեցողությունն օրենքով նախատեսված տարբերակների իրավաչափ ընտրությունից այն կողմ անցնել չի կարող։ Սա է ժամանակի պահանջը ու մեզանից ակնկալիքը, ու մենք պարտավոր ենք համակալ գնալ այդ պահանջին։ Արգելի խորհրդարան, վստահեցնում եմ ձեզ, որ նաև անհրաժեշտ դասեր քաղելով տարիների փորձառությունից ձեր վստահության քվեն ստանալու դեպքում անձամբ ես անմնացոր ջանքեր կգործադրեմ Հայաստանի Հանրապետությունում կայացնելու անկախ ու հանրային վստահությունը վայելող դատական իշխանություն։ Շնորհակալություն ուշադրության համար։ Շնորհակալություն, պարոն Հարությունյան, արգելի գործընկերներ, պարոն Հարությունյանին հարցերով դիմելու համար խնդրում եմ հերթագրվել։ Հերթագրում։ Հերթագրվել են երկու պատգամավորներ, 4 Արտակ Զեյնալյան, խնդրեմ պարոն Զեյնալյան։ Պարոն Հարությունյան, Սահմանադրական դատարանը իր տարեկան հաղորդումներում, բազմաթիվ հաղորդումներում արձանագրել է, որ դատարանները պասիվություն են ցուցաբերում և չեն դիմում Սահմանադրական դատարան այն պարագայում, երբ գործերի մեծամասնության դեպքերում կողմերը ընթացքում միջնորդել են, որպեսզի կասեցվի գործի վարորդը և դիմի Սահմանադրական դատարան։ Ինչ գործնական քայլեր է կարծում պետք անել, որպեսզի մեծացնել դատարան դիմելու ակտիվությունը դատավորների, ինչպիսի ազդեցություն պետք է կամ ինչպիսի կառուցակարգեր է պետք ըստ ձեզ մշակել, որպեսզի դատարանների ազդեցությունն ան փող լրացնելու կամ փող զսպելու գործադիր և օրենսդիր իշխանությանը, և ինչպես եք պատկերացնում, ինչպես պետք է լինի դատավորի պատասխանատվությունը
օրենքի արչև գործնականում ինչպես պետք է դրսևորվի եւ անկախությունը դատական համակարգի ինչպես պետք է անել, որպեսզի ապահովված լինի դատարանի ներքին անկախությունը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, պարոն Զեյնալյան։ Հարցերի մի քանիսներին ես փորձեմ երթով նույն երթականությամբ պատասխանել։ Առաջինը դատարանների համարական դատարան դիմելու խնդիրը իրոք դարկա է, բազմիցս դրա մասին մենք նշել ենք, եւ ընդհանրապես համարական դատարան դիմումների շուրջ նորմատիվ ակտերի համարականության արժողորենքների 90%-ից ավելին քաղաքացիների դիմումներն են։ Դատարանների դիմումները սովորաբար եղել են տարեկան 2-3 նման դիմումներ, որը շատ փոքր թիվ է, ես օրինակներ կարող եմ բերել տարբեր երկրներից, Լիտվայից, Ավստրիայից եւ այլը, դա ասում են թե մինչեւ 60-70%-ի շատ հաճախ, ուրեմն գերակշիռ մասը դատարանների դիմումներն են։ Պատճառները տարբեր են, մենք փորձել ենք վերլուծել, միայն այն իրողությունը չէ, որ քաղաքացին դիմել է միջնորդություն է արել կամ կողմը միջնորդություն է արել, կասեցնել գործի քննությունը դիմել համատարական դատարան, հետո կիր առել արդեն արձեցված նորմը համապատասխան մեզ համատարությանը, թե ոչ, այլ դատավորները անկախ միջնորդության ունեն նման երևացություն։ Ես հիմնական պատճառը համարում եմ հետևյալը. իսկապես մենք պետք է հասնենք այն բանին, որ իրավունքների անմիջական գործողությունը եւ իրավունքի գերակայության երաշխավորումը առաջին հերթին լինի դատարանների եւ ընդհանուր իրավասության ու երաստիճան դատական համակարգի դատական գործերի քննության առանցքային սկզբունք։ Եթե մենք դրան չկարողանանք հասնել եւ դատավորը նորմը կիրառելու ժամանակ պարզապես նորմը իլյուստրացիա չդարձնի, այսինքն վկայակոչի, այլ ոչ թե կիրառի, այդ հասկացությունների մեջ էական մեծ տարբերություն կա, մենք այդ բանը կհաղթարենք։ Բնականաբար բարձրագույն դատական խորհուրդը օժտված է իրավասության միջամտելու արդարադատական գործընթացի։ Նա պետք է օգտագործի այն գործիքակազմը, որը առկա է։ Իսկ այդ գործիքակազմը վերաբերում է ուրեմն կարգապահական վարույթներին, որակի գնահատմանը եւ մյուս ուրեմն օրենքով նախատեսված գործիքակազմին, որոնք պետք է կարողանան հարցնավետ օգտագործել։ Ես մի դեռ չեմ քննարկել, դա բնականաբար դա խորհրդի որոշելի խնդիրն է։ Ես կարծում եմ, որ այստեղ նույնպես պետք է մտցնել որոշակի մշտադիտարկման մեխանիզմ, վերլուծելու ընդհանրապես ինչ է տեղի ունենում, որտեղ են այդ բացերը եւ միջամտելու օրենքի ընձեռած հնարավորության շրջանակներում դրանց հաղթարման։ Ինչ վերաբերում է ընդհանրապես անկախությանը, ես արդեն շեշտեցի ելույթում, որ շատ լուծումներ հենց համանադրության մեջ համարագրված են։ Դու գիտեք, որ մեզ մոտ այդ նույն երաշչյան համակարգում լուրջ խնդիրներ էր առաջացել գործառութային նստակեցումների առումով, մասնավորապես վերաքննիչ վճռաբեկ դատարան տարբեր օղակների միջև, բողոքարկման ինստիտուտի ոչ արդյունավետության առումով, նոր հանգամանքների ինստիտուտի ոչ արդյունավետության առումով։ Դուք քաջ ձեզ ծանոթ են նաև շատ արծերով, դուք եք դեմել համանդրական դատարան, մենք երկու անգամ ընդհանրապես այդ նոր հանգամանքների ինստիտուտը ճանաչեցինք հակաս համանդրական եւ 2013 թվականի սեպտեմբերի 18-ի որոշման մեջ ուսումնասիրելով 150-ից ավելի որոշումներ նույն վճռաբեկ դատարանի մակարդակում այդ արծով, եկանք այն եզրակացության, որ իսկապես այդ ինստիտուտը դերևս արդյունավետ չի գործում։ Այսինքն Պարոն Հարությունյան, ներողություն եմ խնդրում, թույլ տվեք արձագանքի, որտեղ ժամանակը սպառվել է։ Պարոն Զեյնալյանը կարձագանքի, դուք կշարունակեք։ Չէ, կշարունակեք, դուք կշարունակեք։ Պարոն Զեյնալյանը կարձագանքի եւ դուք կշարունակեք։ Պարոն Բաբլյան, ընդամենը երկու հարց է եղել, ես առաջարկում եմ այս անգամ ավելի ճկում լինենք, կարևոր պատասխաններ են հնչում, բացահայտելու համար։ Ուստի առաջարկում եմ չսահմանափակել ընդամենը երկու ելույթ եւ ընդամենը 5 հարց, այդ բոլոր հարցերին հնարավորություն տվի պատասխանել անկախ ժամանակի ավարտվելուց։ Դա արձագանքներ ձեր։ Դուք արձագանքեք, դուք ձեր արձագանքեք, ես ունեմ արձագանք, սա, բայց լավ կլներ հնարավորություն տրվել մինչև վերջ պատասխանել։ Դե պետք է տամ, հետո խնդրեմ պարոն Հարությունյան։ Պարոն Հարությունյան, խնդրեմ։ Ես կաշխատեմ ավելի ամփոփ լինել, պարզապես ասեմ, որ խնդիրը վերաբերում է այդ անկախությանը, ես այստեղ շեշտադրումներ արեցի, ոչ միայն ներազդեցությունների հնարավոր, այլ առաջին հերթին ֆունկցիոնալ անկախության ապահովմանը։ Եվ սրա համար մասնավորապես
տարբեր դատական ինստիտուտների, գործառույթների, շրջանակու լիազորությունների որոշակյորեն սահմանադրությամբ հստակեցված է։ Բայց ավելի լուրջ խնդիրը վերաբերում է կառուցակարգային անկախությանը։ Այս մարմինը, բարձրագույն դատական խորհուրդը ստեղծվում է հենց այդ խնդիրը լուծելու համար։ Մենք իրոք այսօրվա վիճակում ունեինք, երբ գործադիր իշխանությունը ունենում էր մեծ ազդեցություն ընտրության, գնահատման ստեյության նրանց որակի, լիազորությունների դադարեցման և կարգապահական վարույթների և այլ հարցերում, այսօր ձևավորում է մարմին, որը անկախ իշխանության բոլոր ճյուղերի ազդեցությունից պետք է սահմանադրությամբ իրեն տրված լիազորությունների և սահմանադրական օրենքով տրված լիազորությունների շրջանակում այդ գործառույթը իրականացնի։ Այսինքն ստեղծվում է թե գործառույթային, թե կառուցակարգային անկախության բոլորովին նոր իրավական դաշտ, և այդ դաշտում այդ լիազորությունները արդյունավետ կիրառելու պարագայում իսկապես հնարավոր է ապահովել այդ ակակշիռ դերը։ Եթե մենք դրան չկարողացանք հասնել, միևնույն է, հիմնական խնդրի լուծումը կմնա այսպես օդում կախված, այդ հիմնական խնդրի լուծումը վերջնաշով նա է, որ մենք կարողանանք հասնել և քաղաքական համակարգում, և հանրային իշխանության մոտ գործողության առանցքը դարձնել իրավունքի գերակայությունը։ Իսկ դա անելու համար անհրաժեշտ է, որպեսզի դատական իշխանությունը առաջին հերթին ապահովի իրավունքների անմիջական գործողությունը և կարողանա հակազդել իշխանության մյուս թևերի վրա նրանց լիազորությունների դաշտում պահելու համար, իր զսպող լիազորությունների շրջանակներում։